շրջիկներ։ Ես Իտալիայից եմ եկել, նորավանքի ճարտարապետությունը, այս մանրանկարներն այնքան տարբեր են իտալացի վարպետների գործերից, ուրախ եմ, որ ես էլ ճանաչեցի Մոմիկ ճարտարապետին։ Մոմիկի ծաղկած ավետարանների մանրանկարների ստեղծած մթնոլորտում հոբելյանական հանձնաժողովն ամփոփեց միջոցառումները։ Մոմիկի մասին գիրք է հրատարակվել, նամականիշ ու հուշադրամ է թողարկվել։ Մարզի բնակիչները, որ հոկտեմբերին ավանդաբար բերքի տոն են նշում, այս անգամ այն զուգակցել էին ամենանշանավոր Վայոց Ձորցու 750-ամյակի հետ։ Մոմիկը նախ պարծանքը ոչ միայն Եղեգնաձորից, ամբողջ Հայության համար է։ Եղեգնաձորում եւ Այքում շատ երիտասարդներ կան, որոնց անունը ի պատիվ Մոմիկի անվանել են Մոմիկ։ Ճոխ ու գունագեղ սեղանները վարչապետ Տիգրան Սարգսյանին անտարբեր չթողեցին, իսկ անընդմեջ տեղացող անձրևը Վայոց ձորցիներին ետ չպահեց հոբելյանական բացօթյա հանդիսությանը մասնակցելուց։ Վարչապետն էլ ենթադրեց անձրևը Մոմիկի կողմից է ուղարկված որպես առատության խորհրդանիշ։ Սա պատղաբեր անձրև է եւ խորհուրդ ներկայանում է նրանում, որ մենք ավելի մեծ ուշադրություն պետք է դարձնենք շարունակականության վրա, հավերժական արժեքների վրա, այն ինչ որ մեզ ժառանգել է Մոմիկը։ Օրբելյան իշխանական տոհմի նկարիչ ճարտարապետի ամենահայտնի գործերից մեկը Թամթա Խաթուն իշխանուհու պատվիրած Ծաղկազարդ խաչքարը, որ անգամ Փարիզ է հասել ցուցադրության, պահպանվում է Եղեգնաձորի երկրագիտական թանգարանում։ Մոմիկի ու իր ժամանակաշրջանի շունչներ իշխում նաև ազգային պատկերասրահի Եղեգնաձորի նորոգված ու վերաբացված մասնաճյուղում։ Առաջին երկու սրահներում են 1302 թվականի ավետարանի Մոմիկի մանրանկարների եւ նույն շրջանի այլ հայտնի ծաղկողների գործերի կրկնօրինակները։ Պատկերասրահի մասնաճյուղի նորոգումը հոբելյանական միջոցառումների շարքից է։ Նոր վերանորոգված է եւ բոլոր չափանիշները համապատասխանում են թե լուսավորության, թե սիգնալիզացիայի, թե էքսպոզիցիան ցուցադրելու։ Սա արդեն Գլաձորի համալսարան պատմամշակութային արգելոց թանգարանն է, ուր վարչապետն այցելեց ի պատիվ երբեմնի հռչակավոր համալսարանի ամենանշանավոր սաներից մեկի Մոմիկի։ Իսկ Եղեգնաձորում շուտով նրա անվան ծառուղի կտնկվի, մեկնարկը տրված է։ Հայկական վերածննդի հիմնադիրներից մեկի Հոբելյանի առթիվ վերածնվում է քաղաքը։ Զարուհի Արզումանյան, Տիգրան Բաբայան, Հայլուր։ Տավուշի մարզի Թեղուտ գյուղի դպրոցում սկսվել է ՄԱԿ-ի համաշխարհային պարենի ծրագրի շրջանակում իրականացվող դպրոցական սնունդ ծրագիրը, որի շնորհիվ հիմնովին նորոգվել է նաև դպրոցի մեկ մասնաշենք։ Այն կիրականացվի Տավուշի եւ Գեղարքունիքի մարզերում 3 տարի ժամկետով։ Հաջորդ տարվանից ծրագրին կիսով չափ կմասնակցի նաև Հայաստանի կառավարությունը։ Բացի ավագ դպրոցներից հունվարից մարզի մյուս դպրոցները եւս կդառնան շահառուներ։ Դպրոցական սնունդ ծրագրի դոնոր երկիրն է Ռուսաստանի Դաշնությունը։ Նախատեսվում է, որ 3 տարի հետո ծրագիրը կֆինանսավորի պետությունը։ Դպրոցական սնունդն առաջինը ճաշակել են կրթության եւ գիտության նախարարն ու ծրագրի կառավարիչները։ Մանկատունն ավարտած աղջիկների համար հասարակության ինտեգրվելու խնդիրը միշտ էլ զգայուն է եղել, ահազանգում է մեր տունը հասարակական կազմակերպությունը։ Այն զբաղվում է մանկատնից դուրս եկած աղջիկների տեղավորման եւ ուսուցման հարցերով, իսկ նման աղջիկներ ըստ կառույցի ղեկավարի որպես կանոն հասարակության նորմալ անդամ են դառնում։ Վերջերս վավերագրական ֆիլմ է նկարահանվել այստեղ գտնվող աղջիկների կյանքի մասին։ Խղճալու որևէ խնդիր չկա, ընդհանրապես կա միասնական սիրո ընկերության զգացողություն, որը մեզ բոլորիս պակասում է կյանքում։ Այս երեխաներին նյութապես օգնելը մի կողմ, բայց բարոյապես եւ հոգեվոր առումով իրենք ավելի դրա կարիքը ունեն։ Երեխաները շատ հարցեր ունեն, բայց ինքը գլուծի են բոլոր հարցերը, որ այդ երեխաները ունեն, բայց ինչ ճանապարհով կամ ինչ մարդկանց շնորհիվ, այդ արդեն ֆիլմի ցուցադրումից հետո Երևանը հերթական անգամ թատերական մայրաքաղաք մեկնարկել է HiFest միջազգային փառատոնը։ Այն անցկացվում արդեն 8-րդ անգամ։ Մեկ շաբաթ անընդմեջ մայրաքաղաքի 15 բեմահարթակներում կցուցադրվի 60 ներկայացում։ HiFest-ի մեկնարկն ազդարարել է իրանական Ղեսեհ թատրոնի աննատ դրաման։ Այս տարի փառատոնն ունի հատուկ ծրագիր իրանական շաբաթ։ Փառատոնի խորհրդանշական պաստառը մատնահետքային է Սոֆոկլես, Շեքսպիր, Մոլիեր, Սունդուկյան, Ստանիսլավսկի, Սարոյան եւ խորհրդանշական հարց ով է հաջորդը։ Ինչ մարդը հեսավ ունիս դու, ինչ անուն ունիս դու, Գաբրիել Սունդուկյան։ Ով է հաջորդը հարցնում է HiFest 2010-ը մատնացույց անելով Սոֆոկլեսից մինչև Սարոյան։ Պաստառի վրա թատրոնը ստեղծած մեծերի անուններն են, քանի որ յուրաքանչյուր փառատոն նոր դիմանկար է ներկայացնում։ Հաջորդի անունը թատերական տոնից հետո։
Երևանը հերթական անգամ վերածվել է թատերական մայրաքաղաքի, 8-րդ անգամ մեկնարկել է Հայֆեստ թատերական միջազգային փառատոնը։ Հյուսիսից հարավ, արևելքից արևմուտք 3 տասնյակ երկրներից երևանյան թատերական խաչմերուկը կհամախմբի հայտնի ու անհայտ 33 ստեղծագործական խմբի։ Մեկ շաբաթում 2 ծրագրով 15 բեմահարթակներում կցուցադրվեն 60 ներկայացումներ։ Միայն թատերարվեստ առանց քաղաքականության հենց սկզբից հայտարարեցին փառատոնի կազմակերպիչները։ Քաղաքական բնույթ կորի եւ լինի միայն թատերականը, կարճ ասած, ձեր ոտքը մեր փառատոնում լինի խերով։ Այս տարի փառատոն ունի հատուկ ծրագիր իրանական շաբաթ։ Իրանը ներկայացել է 4 թատրոնով, ավաժիկը, որ պետք է բացեր փառատոնը, չի ժամանել։ Փոխարենը Հայֆեստը ազդարարեց իրանական մեկ այլ ղեսե թատրոնը Աննա դրամայով։ Փորձել ենք այս քայլով ավելի սերկացնենք այդ կապը թատրոնի խմբերի մեջ։ Աննատը նախ եւ առաջ պայքար է կանանց ազատության համար։ Դրաման հիմնված է մինիմումների վրա, առարկաների հետ ծածուկ երկխոսությունը վերցրած է իրանական կյանքի ավանդույթներից։ Յասեր Խասեբը խոստովանում է, որ իրանական բոլոր ներկայացումների հիմքում պայքարն է ժամանակի ու տարածության միջև։ Իրական դրամա ստանալու գործում իրանցի բեմադրիչը կարևորում է երիտասարդների մասնակցությունը։ Իրենց թատրոնում 90%-ը երիտասարդներ են իրենց գաղափարներով։ Պետք է խոստովանեմ, որ մեր թատրոնները բավական պրոֆեսիոնալ են։ Դա նրանից է, որ մեր դերասաններն ու բեմադրիչները ամսական գոնե մեկ անգամ դուրս են գալիս միջազգային ասպարեզ։ Հայֆեստը մեզ հնարավորություն տվեց բոլորին ցույց տալ իրանական թատերարվեստի վերջին ձեռքբերումները։ Նախորդ տարվա պես Հայֆեստը պետք է լիներ բացօթյա, սակայն Անձրևը խանգարեց։ Փառատոնի նախագահի կարծիքով մի կողմից դա լավ է, դերասանների աշնանային ներկապնակն է հայտնվում եւ մատնացույց անելով թատերական աշխարհի հայտնի դեմքերին, նրանց մեծ մասի համբավ վայելող ներկայացումները ստեղծվել են Անձրևի հետ մեկտեղ։ Բոլորը պետք է լինեն բարեհամբույր, ժողովուրդը դրսում բարեկամեցող եւ այլ եւ այլ։ Այդ ամեն ինչ ազգ որ փառատոնը ամբողջական լինի։ Հայֆեստի շրջանակում Երևանում առաջին անգամ կանցկացվի միջազգային փառատոների ասոցիացիայի տարեկան նիստը։ Հավաքին մասնակցելու համար Իրանից, Ռումինիայից, Չինաստանից, Ռուսաստանից թատերական մայրաքաղաք են ժամանել հայտնի դերասաններ, թատերագետներ, ակադեմիկոսներ։ Մի քանի օրից Երևան կժամանի նաև պրոդյուսեր Ջոզեֆ Մաքքենը Լոնդոնից եւ ակադեմիկոս Շենլինը Չինաստանից։ Չինացի թատերագետ Հուան Ջուին տարեկան նիստին եկել առաջարկների նոր փաթեթով։ Օրինակ տարբեր երկրների դերասաններ ելույթ ունենան մեկ թատրոնում։ Բոլորիս նպատակը մշակութային երկխոսությունն է, ինչպես ստեղծել կապ արվեստագետի ու հանդիսատեսի միջև, հավատացեք դժվար է, սակայն հետաքրքիրն այն է, որ այստեղ հանդիսատեսը կարողանում է հասկանալ ինչ է կատարվում բեմում, 2 օրվա ընթացքում նկատել եմ հայերն արվեստասեր են։ Դժբախ ճակատագիր, դաժան վերաբերմունք, ահաբեկչություն եւ լքված մենություն միայնակ կինը մոնոդրամայում։ Հեղինակը ռումինացի ռեժիսոր Գեորգի Բալիտն է։ Հիմքում կինն է անկախ գույնից ու ազգային պատկանելությունից։ Կինը տղամարդու աչքերով որպես երեխա, որպես մայր, որպես մարմնավաճառ, մտածածին կին արտահայտված տղամարդու հոգեբանական ֆանտազիայով։ Հայֆեստին մենք միայն այս ներկայացմամբ ենք հանդես գալիս։ Կոմեդիան բացարձակ ճշմարտություն է եւ աշխարհի շատ բեմերում են ծափահարել, սակայն հայ հանդիսատեսի պես անկեղծ ու ջերմ ընդունելություն չենք տեսել։ Հայկական թատերաշարքն այս տարի սկսվեց բուլղարական հեքիաթի հայկական տարբերակով ու կենթանի երաժշտությամբ։ Ներկայացման մեջ դերասաններն իրենք են փոխում դեկորացիան։ Առաջին անգամ ռեժիսոր Վարդուհի Նիկողոսյանը 15 դերասանների գործողությունները բեմադրել է 5-ի միջոցով։ Նոր բաներ դու ես տեսնում, քեզ են տեսնում եւ ինքնագնահատականդ ավելի ճիշտ է դառնում։ Հայաստան դեռ չեն ժամանել Միացյալ Թագավորությունից Imitating the Dog եւ ԱՄՆ-ից Charleston Working թատրոնները։ Հայֆեստի կազմակերպիչները սպասում են նաև աֆրիկյան պարային եւ թատերական 3 խմբերի ժամանմանը։ Մեկ շաբաթից պարզ կդառնա լավագույն թատերախումբը։ Սկսած 2006-ից Հայֆեստը նախկինում ԽՍՀՄ երկրների տարածաշրջանում բացառությամբ Մոսկվայի հանդիսանում է գլխավոր թատերական փառատոնը։ Փառատոնն անցկացվում է մշակույթի նախարարության աջակցությամբ, որն այս տարի տրամադրել է 33 միլիոն դրամ։ Վահե Դավթյան, Կարեն Գրիգորյան, Հակոբ Թումանյան, Արման Ղարիբյան, Հայլուր։ Հաճելի երեկո եմ աղթում մնացեք առաջինի հետ, կհանդիպենք կեսգիշերն անց։